Կուզեմ, որ ահոտ կանեք ինձ համար, այս փոքր պատգամը, որ պիտի խոսենք միասին, կուզեմ, որ միասին ընթերցենք. Սրտից մեջ դրվեց, որ այս ծննդոց գրքից մի փոքր հատված ընթերցեմ և միասին փորձենք նայենք այս բանը. Պետք է կարդանք ծննդոց գիրք 6-րդ գլուխ, 5-րդ տնից, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն. Եվ Տերը, երբ տեսավ, որ մարդոս չարությունը երկրի վրա կշատնա, և անոնց սրտին խորհուրդներին բոլոր գաղափարները չարեին ամեն օր, Տերը երկրի վրա մարդ ստեղծելուն զղջաց ու իր սրտին մեջ տրտմեց, և Տերը ասեց, երկրի վրայեն պիտի ջնջեմ, ինչ որ ստեղծեցի, մարդեն մինչև անասունը և սողունները ու երկնքի թռչունները, Բասնցի անոնք ստեղծելուց կզղջան, բայց Նոյը տիրոջ արջև շնոր գտավ. Այս է Նոյի պատմությունը, Նոյը իր դարի մարդկանց մեջ արդար ու կատարյալ մարդ էր, Նոյը Աստծո հետ քայլեց, ամեն։ Այս փոքր հատվածը, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ ամենաառաջի պատմությունը ծննդոց գիրքն է, որ Աստծո շնորհքով մեզ հայտնվել է, և մի քիչ առաջ, որ անցնում ենք նոր կտականի մեջ, տեսնում ենք, որ ոնց որ առաքյալը ասում է, երկրի ստեղծումը մենք հավատքով ենք իմանում, թե ոնց ենք ստեղծվել։ Իրոք այսօր շատ գիտնականներ միգուցե փորձում ենք հայլեր անել, ջանքեր անել, որ տեսնեն, թե աշխարհը ոնց առաջացել, քանի հազար տարվա պատմություն ունի, բայց սիրելիներ, ես չեմ ուզում, որ մենք հպարտանանք կամ ասենք, տեսեք, մենք ինչ խելացի ենք, Աստված ամենաբարդ բանը, որ այսօր շատ մարդիկ մտածում են որտեղից ինչ, Աստված շատ պարզ ձևով հայտնել է իր զավակներին, ինչպես, հավատքի միջոցով։ Այս աշխարհը հավատում ենք, որ Աստված է ստեղծել, և այս հավատքն է, որ մեր մեջ շարժիչ ուժի նման կարծես, թե օգնում է, որ մենք Աստծո աներևույթ բաները կարողանանք հասկանանք, սիրելիներ, փառք Աստծո այս բանի համար։ Եվ ամեն ինչի սկիզբը բացահայտելու համար, սիրելիներ, շատ կարևոր է գնանք սկիզբը, գնանք ամենաառաջի դեպքերը, որ տեսնենք, որտեղից է այս ամեն ինչը առհասարակ առաջացել։ Եթե այսօր մեր կյանքի մեջ խնդիրներ ա լինում, պրոբլեմներ ա լինում, սիրելիներ, մենք երբ որ այդ մարդկանց հետ զրուցում ենք, չենք ասում, այ դու հիմա այս բանը սենց արա։ Ինչու՞, որովհետև մենք չգիտենք այդ խնդրի, այդ լուծման կամ այդ առաջացած պրոբլեմի սկիզբը, և մենք խնդրում ենք այդ մարդուն, որ ինքը փորձի մանրամասն տարածի, ներկայացնի կամ պատմի, ինչից ինքը հայտնվեց այդ վիճակում, որտեղից էր ինքը սկսել և ուր է այսօր հայտնվել, որտեղ է ինքը այսօր գտնվում։ Եվ այս բանի համար մենք հիշենք, որ ամեն ինչի սկիզբը շատ կարևոր է մեր կյանքում։ Ես չեմ կարող ասեմ, ես այսօր 2011 թվականի, այսինչ օրը, այսինչ ամսին, այսօրվանից սկսած իմ կյանքը հաշվում եմ, կյանք մինչև է չէ, մենք չենք կարող սենց մտածել։ Մենք հիշենք, որ մենք ուզենք, թե չուզենք մարդկային պատմություն ունենք, ծագում ունենք, և մենք չենք կարա մեր անցյալը ոտնահարենք։ Տեսեք, մենք այստեղ մի հետաքրքիր բան ենք փակցրել, որ մեր Պողոս Ադրիանոպոլսին ասում է, եթե մարդը ուզում է իր կյանքը բարելավի, ինքը 3 բան պետք է հիշի, որնա, որ ինքը պետք է ունենա անցյալի փորձառություն։ Եթե ես մոռանամ իմ անցյալը, անցյալի սխալներից կամ լավ օրինակներից դաս չկաղեմ, սիրելիներ, ես չեմ կարա այսօրվա իմ ներկան բարեկարգեմ, չեմ կարա ապագայի հանդեպ ես ինչ-որ ծրագրեր ունենամ կամ ինչ-որ նպատակներ ունենամ։ Դրա համար մենք միշտ ճշմարտությունը, սիրելի քույր և պայներ, մենք կոչ ենք անում, որ մենք միշտ ճշմարտությունը նայենք կարծես թե 3 փուլերի մեջ, 3 ժամանակահատվածներում, անցյալում, ներկայում և ապագայում։ Հիսուս Քրիստոսը նույնը 3, այսօր և հավիտյան։ Եվ մենք այս բանի մեջ ուրախանում ենք, սիրելիներ։ Տեսնում ենք, որ Աստված ինչքան սքանչելի ձևով այս առաջագործությունը կատարեց, առաջին մարդուն ստեղծեց, և տեսանք, թե մարդիկ ինչպես մեղ գործեցին, Աստծո փառքից պակասեցին, և գալիս ասկում ենք Նոյի ժամանակաշրջանը, և տեսնում ենք, որ Տերը մի զարմանալի հայտարարություն է անում, սիրելիներ։ Ասում է, որ երբ Տերը տեսավ, որ մարդկանց չարությունը երկրի վրա գնալով շատանում է։ Ես ուզում եմ, որ մենք նայենք այսօրվա մեր կյանքը, մենք էլ այսօր ապրում ենք այդ նույն երկրի վրա։ Եվ օրեցօր մենք հեռուստացույցն ենք նայում,
Մի ասում ենք ռադիոն կամ չգիտեմ ինտերնետային կայքերը, լուրերը, վատ լուրերը կամ չար լուրերը, կարծես թե ամեն օր գնալով շատանում են սիրելիներ։ Միշտ է վատ բաներ եղել է, բայց հաճախականությունը, բայց ամեն օր անսպասելի լուրեր լսելը, անսպասելի իրավիճակների մեջ հայտնվելը գնալով շատանում է։ Եվ այս բանը ասողը Տերն է, սիրելիներ։ Տերը ասում է, ես տեսա երկրի վրա մարդկանց չարությունը։ Եթե այսօր մենք իրար դեմքին նայենք, իրար աչքերին նայենք, կարող է իրար վրա ոչ մի սխալ չտեսնենք, չբռնացնենք իրար։ Մտածենք, ես քուրս արդար է, դուք էլ կասեք, ես Լևո եղբայրը ամեն արդարն է, որովհետև քարոզում է իրանից արդար, սուրբ մարդ չկա։ Ոչ, բայց մենք իրար այս տեսքով ենք նայում, բայց ինչ ա տեսնում Աստված, երբ որ նայում ա ինձ և ձեզ, սիրելիներ։ Ինչ ա տեսնում Աստված, երբ որ նայում ա մեր կյանքերից ներս։ Երկրի վրա շատանում էր և ասում է, այդ մարդկանց սրտի խորհուրդները, նրանց բոլոր գաղափարները չար էին։ Աստվածաշնչում ես հավատում եմ, որ ամեն բառը մեծ նշանակություն ունի։ Եվ այստեղ ավելացնում է, ոչ միայն չար էին, այլ չար էին, ասում է, ամեն օր։ Այսօր մարդիկ կան, իմ շրջապատում շատ են այդ տեսակ մարդիկ, երբեմն որ շփվում եմ կամ տեսնում եմ, մարդը քնից արթնանում է, իր ուշ ու միտքը ամեն օր ինչ անել, նա չարություն անելը։ Ազգեր կան, իրանց ուշք ու միտքը, նպատակը չարություն անելն է, կողքի ազգերին ճնշելն է, սպանելն է։ Ես չգիտեմ, նույն անհատները, միգուցե ձեր հարևանների մեջ, ձեր ընտանիքների մեջ, մեր երեխաների մեջ մարդիկ կան, որոնք ամեն օր մտածում են չարություն գործելու։ Ես երբ որ փոքր էի, երեխա էի, մտածում էինք, որ միշտ մենք շատ ջիր էինք ես փոքր ժամանակ, բայց նաև շատ չար էի միևնույն ժամանակ, շատ դժվար էր բացահայտել, որ պահն էր իմ կյանքի մեջ ջրությունը արտահայտում, որ պահը չարությունը։ Եվ մենք էլ այսօր շփոթում ենք շատ ժիր երեխաներին, ասում ենք չար երեխա, չար բալիկա, ով է չարը, ասում ենք դե երեխա է, ոչինչ, կանցնի, չարությունը կարծես թե ծածկում ենք մենք մարդկանց։ Եվ այս բանը տեսնում ենք, որ ավետարանը շատ հետաքրքիր է ասում, որ մարդկանց մեջ գնալով ամեն օր չարությունը շատանում է, սիրելիներ։ Ես երբ որ մտածում եմ, ոնց է լինում, որ այս չարությունը շատանում, արդյոք հնարավոր չի չարությունը կանխել։ Երբ որ սենց քայլ հետ էի գնում, կարծես թե իմ մտքերով մտածում եմ, ոնց կարելի է կանխել իրոք։ Ես տեսա, որ եթե այսօր ոնց որ ձեզանից շատերը, սիրելի քույրեր, եղբայրներ, դուք մի ժամանակ հատվածում եք ապրել, որտեղ գոյություն ունեցել տխրահռչակ, հա, Ստալինը, և ինքը ոնց է մարդկանց ճնշել, նեղացրել, չգիտեմ ինչեր արել, մարդիկ վախից հնազանդվել են, որովհետև ազատություն չի եղել։ Մեկը հանկարծ իմ պապիս պատմում էր, ասում է, մի օր Ստալինի նկարով թերթ էին իրանք ստացել, ոնց էր եղել, բաժակով ջուրը խմել էր ու միամիտ դրել էր այդ Ստալինի նկարի վրա, ու հարևաններից հետեր ներկա են եղել, և այդ իմ տատին, պապին ավսորել են Սիբիր, ինչի համար, որովհետև իր այդ բաժակը դրել էր Ստալինի նկարին, ոնց կլինի, տանկներ եք տուալետ էր գնացել, թերթը պատրել էր, Ստալինի նկարն է եղել։ Մի խոսքով, մի այնպիսի ժամանակահատված, որովհետև մենք չէինք հասկանում, շատ անգամ մեր երեց եղբայրը դեպքեր ա պատում, իմ ուղեղի մեջ տեղ չի անում, ասում ա դու չես հասկանում, էլի կամ էդի ուրիշ մի աշխարհ ա, և այսօր մեզնից հետո եկող երեխեքին էլ, որ պատմենք, կարող անգամ իրանք էլ չհիշեն էդ ինչ ժամանակահատված ա, բայց այսօր մենք մի ուրիշ վատտեղ ենք հայտնվել, այսօր էլ ազատություն ա, բայց չափը կորցրած ազատություն, և այդ չափը կորցրած ազատությունն էլ տանում ա այլ տեղեր, կողիտ ասած, ժողովրդի լեզով ասած, մի ցեխից դուրս եկանք, սիրուն եկանք կնգանք ուրիշ ցեխի մեջ։ Եվ տեսնում ենք, որ երբ որ մտածում է ինչի ա, չի լինի, որ Ստալինի նման մեկը գա, օրենք հաստատի, ձեռը խփի, ասի պիտի հնազանդվենք, բոլորն էլ լսեն, սսկվեն, ես տեսա, որ չի կարա լինի։ Շատ-շատ դա կլինի 70 տարի, ոնց որ եղավ կոմունիզմը, դրանից հետո կլինի նորից այս տեսակ ժամանակահատված։ Բայց Աստված հետաքրքիր մի բան է ասում, սիրելիներ, երբեք չէի անադարձել, երկրի վրա չարության պատճառն ա նշում, որովհետև ասում է, նրանց սրտի խորհուրդները, բոլոր գաղափարները չար էին ամեն օր։ Ուրեմն մեր չարությունների մեծ ամասնությունը որտեղից ա գալիս, սրտից։ Հիսուսն էլ ասեց, ինչ որ մտնում ա ձեր մեջ, էդի չի պղծում ձեզ,
Apa ձեր մեջի ցելածն է ձեզ բղծում, որն է, որովհետև այդ մեր մեջի ցելնում է չար խորհուրդներ, հայություն, բամբասանք, ամեն ինչը մեր սրտի մեջից է հելնում։ Եվ սիրելիներ, այդ նույն Աստվածը, որը տեսավ Նոյի ժամանակ եւ հայտնեց, որ ամեն օր մարդկանց գործերը չար է եւ իրանք սրտի խորհուրդները չար, նույնը այսօր է սիրելիներ այդ Տերը տեսնում մեր կյանքերի մեջ։ Ես չեմ ուզենա, որ հիմա այս դահլիճում նստածներս մեր ուղեղ աշխատի մեր անհավատ ընկերների ուղղությամբ, մեր ուղեղ աշխատի հարևանների ուղղությամբ անհավատ կամ այն մարդկանց հետ, ում հետ շփվում ենք։ Ես ուզում եմ, որ մտածենք մեր կենտրոնանանք մեր իսկ մտքերին, մեր իսկ սրտերի վրա, սիրելիներ։ Տերը երկրի վրա մարդկանց ստեղծելու համար սրճած ու իր սրտի մեջ տրտմեց։ Եվ Տերը ասեց, երկրի վրա այն պիտի ջնջեմ, ինչ որ ստեղծեցի, մարդեն մինչև անասունը։ Հիսուսը մեզ սովորացնում է մի պատերազմի մասին, որը կոչվում է հոգևոր պատերազմ, սիրելիներ։ Ինչ ասա։ Երբ որ մենք մեր մեջ բացահայտում ենք եւ տեսնում ենք, որ մեր սրտի խորհուրդները չար են, մենք երկու ճանապարհ ունենք, սիրելիներ։ Կամ այդ խորհուրդների դեմ պետք է պատերազմենք, կամ հաշտվենք, պարտություն կրենք։ Եթե այսօր մի քրիստոնյա ասի, ես իմ կյանքում փորձություն չունեմ, հանգիստ եմ, խաղաղ եմ, ներսս ամեն ինչ լավ է, ես չեմ հավատա։ Խաղաղությունը ի՞նչ, երբ որ մենք չունենք պատերազմ մեղքի դեմ, սատանայի դեմ մղելու։ Տերը մեզ ասում է, ամեն օր անձ ուրացի, խաչը վերցրա արի իմ հետևից։ Անձ ուրանալու համար, սիրելիներ, խաչը վերցնելու համար եւ Հիսուսի հետևից գնալու համար մենք պետք է պատերազմենք։ Առանց պատերազմի հաղթանակ չի լինում։ Եվ այս պատերազմը ոչ թե մենք ենք անում, այլ Քրիստոսին հանձնվելով Քրիստոսը մեզ զորություն է տալի, որպեսզի մենք այդ պատերազմը հաղթենք։ Եվ ի՞նչ է լինում մեր կյանքում, սիրելիներ։ Շատ է լինում, որ մենք մտածում ենք, հիմա այստեղ նստած շատերս մտածում ենք, տեսնես տղայիս գործը ինչ եղավ, տեսնես այն հարևանի հարցը։ Մեր միտքը, մարդկային միտքը միշտ շատ անգամ շեղվում է։ Իմ այս գործը, այս պարապունքը, այս դասը, այս ինչ արարքը, այն ինչ խոսքը, մեր միտքը միշտ ուզում է շեղվի։ Տեսեք, մենք որտեղ ենք գտնվում, տիրոշ ներկայության մեջ։ Եվ տիրոշ ներկայության մեջ մենք կարողանում ենք չգիտես ինչի թույլ տանք, որ մեր մտքերը շեղվեն։ Բայց Աստված մեզ ասում է, ամեն րոպե հսկեցեք, ամեն անգամ աղոթք արեք։ Այսինքն մեր ձեռքում է սա, թե մենք ոնց կպատերազմենք։ Աստված այդ ամբողջ զորությունը մեզ տվել է, սիրելիներ, որ մենք չթողենք թե մեր միտքը շեղվի, թե մեր մարմինները մեղքի ծառայության գնան, ապա կարողանանք միշտ հաղթող լինենք։ Եվ տեսնում ենք, որ այս չար դաժան իրավիճակների մեջ Աստված իր սրտի մեջ փոշմանում է այս ստեղծագործությունը եւ ասում է, ամեն բան պիտի ավերեմ եւ փշրեմ։ Եվ տեսնում ենք մի փոքր հույս։ 8-րդ տարմեջ ասում է, բայց Նոյը տիրոջ առջև շնոր գտավ։ Այսօրվա Նոյը, սիրելիներ, ես եւ դուք եք։ Մենք ենք, սիրելիներ։ Եթե մենք այսօր կարողանանք բարի պատերազմը պատերազմել, Աստու սիրտը չտրտմեսնել, ապա Աստված մեզ այդ շնոր կտվել է, մենք էլ Աստու առջև շնոր կգտնենք, որպեսի կարողանանք Նոյի նման արդար մեկը լինենք։ Տեսեք, թե ինչ է ասում Նոյի մասին Տերը։ Նոյը իր դարի մարդկանց մեջ արդար ու կատարյալ մարդ էր, սիրելիներ։ Նոյի ժամանակահատվածում մեղքը կար, չարությունը կար, այսօր մենք ենք այս ժամանակահատվածում։ Կարա նույն Աստված ասի, այս դարի մեջ Լևոնը արդար մարդ է, Աստված ուտես լինի։ Մենք ձգտենք միշտ արդարության, նույնը մենք, սիրելիներ, բոլորս։ Աստված այսօր նույնը մեզ ասում, այս ժամանակահատվածի մեջ, 2011 թվականի մեջ, սիրելի քույրեր, եղբայրներ, դուք եք այդ արդարները, մենք պետք է լինենք Աստծո սրտի ուզած մարդիկ, սիրելիներ, որպեսզի կարողանանք Աստծո հետ քայլել։ Ուզենք չուզենք այս պատերազմը կա, բայց մենք ոնց կարանք այս մեղքի դեմ, սատանայի դեմ, աշխարհի դեմ պատերազմենք։ Եսայի մարգարեն հետարքիր մի բան է ասում, առաջի գլուխ 10-րդ տնից սկսած, 16-րդ տնից ես կուզեի ընթերցեի, 10-րդ տնից հետարքիր բան է ասում։ Լսեցեք տիրոջ խոսքը, ով Սոդոմի իշխաններ, ականջ դրեք մեր Աստծո օրենքին, ով Գոմորի ժողովուրդ, ինչ պետք է ինձի ձեր զոհերն ու շատությունը, կսետերը, ձեր խոհերում ողջակեսներն ու պարարտ անասունները ճարպեն կշտացածը,
Եվ զվարակներն ու գառների ու նոխազների արյունով արյունները չեմ ուզում։ Երբ կգայք իմ արջևս երևնալու, ով պահանջես ձեզ մեր, որ այսպես իմ սրահներս կող կրտեք, ալ ինձի ունայն ընծաներ մի բերեք, ձեր խունքը ինձի պիրծ է, ամսագլուխներուն ու շապատներուն և ժողովարաններու գումարվելուն չեմ կրնար հրաժարվել, հանդուրժել, ձեր տոնախմբությունը անգամ անօրենություն է, ձեր ամսագլուխներն ու տոները կզզվեն իմ հոգիս, անոնք իմ վրա ծանր բեր եղան, վերցնել է հոգնեցա, ուստի երբ ձերքերնի տարածեք, աչքերս ձեզ մե պիտի ծածկեմ, նաև երբ աղոտները չատացնեք, պիտի չլսեմ, վասնցի ձերքերի արյունով լեցունեն, լվացվեցեք, մաքրվեցեք, իմ աչքերուս առջևեն ձեր չար գործերը մեկնի ըրեք, չարություն գործել է դացրեցեք, վարություն ըներ սորվեցեք, իրավունքը փնտրեցեք, զրկվածին ուղություն ըրեք, որբին դատաստանը տեսեք ու որբև այլին դատը պաշտպանեցեք, հիմա եկեք վիճաբանենք, ասում է Տերը, եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես են, ձյունի պես պիտի ջերմակտան, և եթե որքան կարմիրի նման են, ասրի պես ջերմակ պիտի ըլլան, ամեն։ Տեսնում ենք, որ Եսայի մարգարեն մի ժամանակը հատվածը նկարագրում սիրելիներ, որ կարծես թե Իսրայելը փորձում էր արտաքին կերպերով Աստծուն հաճելի լիներ, իրանց փառաբանություններով, իրանց նոխազների, զոհերի արյուններով և այլն, բայց Տերը նայում է մեր յուրաքանչյուրի սրտին, և ինչ է ասում, լվացվեցեք ու մաքրվեցեք, իմ աչքերիս առջև ձեր չար գործերը մեկնի արեք, ինչ չար գործերի մասին է, մեզ թվում է, թե անհավատ մարդիկ են մենակ չար գործեր անում, ոչ սիրելիներ, այսօր քրիստոնյաները համար առաջի չար գործողներն են, այնքան քրիստոնյաներ կան, որ Աստծուն թողնելով, Աստծու կյանքը չապրելով, ավետարանի կյանքը չապրելով, պատուհաս են դառնում իրանց ընտանիքի մեջ, իրանց ազգի մեջ, չգիտեմ ամեն տեղ։ Վերջերս մի քույր կար, իրեն հետ էի խոսում, մի փոքր հարց տվեցի և ասեցի, շնորհակալ եմ հարցի համար, և պետք է չխոսեմ էլ, տեսնեմ շարունակում է խոսալ, բայց էլ, ասեցի Աստված ջան, հլը նա ինչքան մարդ կա, որ այս կնոջը լսել է և հիասթափել է քրիստոնեությունից։ Եվ մենք մտածում ենք չարությունը մենակ մեկին բռնել ծեծելն է, մեկին անպատվելն է և այլն, ոչ, սիրելիներ, իրավունք փնտրեցեք, զրկվածին ուղություն արեք, որդին դատաստանը տեսեք ու որբև այլին դատը պաշտպանեցեք, հիմա եկեք վիճաբանենք, կսետերը, եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես են, ձյունի պես պիտի ջերմակնան, եթե որքան կարմիրի նման են, ասրի պես ջերմակ պիտի լինեն։ Այս խոսքերը ասողը Տերն է սիրելիներ և ասում է, եկեք տեսեք, Հիսուսը շարունակելով այս բանը ասեց, եթե խոստովանենք ձեր մեղքերը, Հովհաննես Ավետարանիչը ասում է, եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ ու արդար են մեր մեղքերին թողություն տալու և մեզ ամեն տեսակ անիրավությունից սրբելու։ Եվ իրոք մենք համարձակ լինենք, գնանք Աստծո առջև, որպեսի Քրիստոսի արյունով մենք լվացվենք, մաքրվենք, սիրելիներ, մեր սրտի խորհուրդները, չարությունը մենակ Քրիստոսի արյունը կարա սրտի, սիրելիներ, մենք թույլ տանք, որ Քրիստոսը գա մեր սրտերի մեջ թագավորի, տեսեք Նոյի ժամանակ Սուրբ Հոգին մարդկանց վրա էր, և Աստված տեսնելով այս չարությունը վերցրեց, բայց Քրիստոսի միջոցով Աստված ուղարկեց Սուրբ Հոգին, որպեսի գա բնակվի մեր մեջ, սիրելիներ, և մեր ներսից մեզ սովորացնի, մեզ խրատի, հանդիմանի, առաջնորդի, և մեզանից շատեր այսօր սիրելիներ, չգիտեմ ինչի, այնպիսի մի կյանքով ենք մենք աշխատում ապրենք, կարծես թե Աստծո հետ հեշտ կապ չունենք, ինչու ա սենց մեր կյանքի մեջ, որովհետև մենք պատերազմելը դադարել ենք, Տերը ասում ա մեղքին աջուն կապելու չափ հակառակ մնացենք, մենք մեղքի հետ մասնակցություն ենք ունենում, մենք զլանում ենք, պատերազմենք, մենք զլանում ենք, այս մի միտքը հեռու բանենք, լավ միտքը թող գա անցնի, մի միտքը գալիս է, իր հետ ուրիշ մտքեր են բերում, մտքերը մեր սրտի մեջ հղանալով, գայթակություններ են առաջանում, գայթակություններին էլ տեղի տալով, մեղքերն են ծվում և այսպես շարունակ մեր կյանքի մեջ։ Մենք եկեք սիրելիներ, հաղթական քրիստոնյաներ լինենք, այս ժամանակվա մեջ թույլ տանք, որ Տերը նայի մեր սրտին և մեզ էլ արդար տեսնի, մեզ էլ այս իրավիճակների մեջ կարողանա
շնոր գտնել տա, որպեսի մենք կարողանանք իր ավետարանը տարածել, թե կյանքով և թե խոսքով սիրելիներ։ Տերը թող օրհնի մեզ և այս բանի մեջ մեր ժիր դարձնի, որպեսի կարողանանք, ինչպես Նոյը հնազանդվեց, ինչպես Նոյը այս մեղքի մեղավոր աշխարհի մեջ կարողացավ բարձրանալ Աստծո առջև, մենք էլ կարողանանք այսօրվա ժամանակահատվածում պարտված քրիստոնյաներ չլինենք։ Հիշեք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը հաղթեց սիրելիներ, ու մենք էլ կարող հաղթենք, այդ հաղթանակը մեզ էլ է տվել։ Բայց մենք պետք է ջանք անենք, մենք պետք է ամեն օր մեր խաչը վերցնենք, մեր անձը ուրանանք ու Հիսուսի հետևից գնանք։ Քրիստոսի անցած ճանապարհը նեղ ու փշոտ է սիրելիներ, բայց վերջը օրհնություն է մեզ սպասում։ Տերը թող օրհնի ամենքիս իր Փառքի անվան համար հնազանդ, խոնարհ զավակներ դարձնի, ամեն։